Հայաստանի Պաշտպանության նախարարի տեղակալ Կարեն Բրուտյանը 2021 թվականի ապրիլին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2020 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Տարեսկզբում Բրուտյանն ունեցել է 4 անշարժ գույք, սակայն տարվա ընթացքում դրանցից մեկը Երևանի կենտրոնում գտնվող բնակարան նոտարել է 53 միլիոն դրամով։ Արդյունքում տարեվերջում նա ունեցել է միասնյա սեփականության իրավունքով 1 անհատական բնակելիտուն Կոտայքի մարզի Փյունիկ համայնքում, նույն մարզի Ջրվեժ համայնքում բաժնային սեփականության իրավունքով 1 անհատական բնակելիտուն, ինչպես նաև 1 բնակարան Երևանի Քանաքեր Զեյթուն վարչական շրջանում։ Որպես տարեկան եկամուտ նա հայտարարել է 15.075.762 դրամ աշխատավարձ ֆինանսների նախարարությունից, 5.890.000 դրամ այլ եկամուտներ պետական եկամուտների կոմիտեից և 574.272 դրամ աշխատավարձ պետական կառավարման ակադեմիայից։ Նա 35 միլիոն դրամի չափով հանձնած փոխարություն ունի Հակոբ Ազարյանին, ինչպես նաև 50 միլիոն դրամի և 5000 եվրոյի չափով փոխարություն Հայ Էկոնոմ Բանկում։ 2020-ի տարեվերջում Բրուտյանի բանկային հաշվին եղել է 299.111 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել են 35.000 դոլար, 50 միլիոն դրամ և 40.000 եվրո։ Փոխնախարարի կինը Անի Սարգսյանը տարեսկզբում շարժական գույք չի ունեցել, սակայն տարվա ընթացքում 2.5 միլիոն դրամով Nissan Magnix-ի ավտոմեքենա է ձեռք բերել։ Որպես տարեկան եկամուտ նա հայտարարել է 267.000 դրամ միանվագ վճար սոցիալական ապահովության ծառայությունից և 50.202 դրամ աշխատավարձ հսկիչ դրամարկային մեքենաների ներդրման գրասենյակ բողակից։ 2020-ի տարեվերջում Սարգսյանի կանխիկ միջոցները կազմել են 2 միլիոն դրամ, 30.000 դոլար և 15.000 եվրո։